Տեղյակ եք, որ Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում ջերմուկը, գինիները, մեր գյուղատնտեսական ապրանքները, ու ինչ ելք եք տեսնում այս իրավիճակից։ Գյուղացու համար շատ դժվար կլինի, բնական է, ինքը խոսքի ասենք ապրանք է, արել ես, հասրել ես, որ պետք է արդեն արտահանվի կամ ասենք հանես վաճառքի ու մնա։ Բնական է, գյուղացին շատ ուժ կկրի, ցավը տանեմ։ Թե չէ ուրիշ ասենք լավ կլներ, որ ասենք մեր ղեկավարությունը միջամտեր, ինչ որ մի բանով ժողովրդին օգներ, հասներ, ձեռք գցեր, որ մենք կարողանայինք առաջ գնանք, թե չէ որ ասենց խոսքի որ վերցնենք, ապրանքդ արել ես ու չհասցնես, չկարողանաս դուրս անես կամ խոսքի շուկայում վաճառես, բնական է գյուղացին վարի կգնա։ Էսի որ ջելա, դուրս ջելա, ոնց հանելու մեռնեմ ջանետ։ Չի լինելու ախպեր, չեն կարա, ժողովուրդը չեն կարա։ Հենա ճանապարհները փակել են, դե այդ սաղ ամեն չմնում փջանում է։ Համ Հայաստանի քաղաքացի եմ, համ Ռուսաստանի։ Ինչի համար եմ Ռուսաստանի քաղաքացի։ Օգուտներ եմ քաղել, ունեցել եմ հնարավորություն, աշխատել եմ ժամանակին, գնացել ենք, եկել ենք, էս որ սարքել ենք, արել ենք, սաղ այդտեղի եկամուտն է։ Ճիշտ է խոսանք։ Մենակ այստեղ մնալով ես չէի կարա արդյունքի հասնեի կամ ասենք բան։ Դուրս ենք գնացել, աշխատել ենք, բերել ենք մեր եկամուտը, մեր ընտանիքը, մեր երեխեքը, ոնց ասում է, տուն տեղը սարքել ենք, մեռնեմ ջանից։ Թե չէ, ասենք առանց դուրս գալու հնարավոր չէ։ Ռուսաստան մեր ճիշտ է, հարցեր կա, կարող ասել, սենց չեն, բայց մեր եկամուտը հենց Ռուսաստանից է գալիս։ Ռուսական շուկան մեր համար ամեն ինչ էր։ Ռուսական շուկայից հրաժարվելը ճիշտ վերաբերմունք չի, ճիշտ մոտեցում չի։ Ինքը իր համար մեծ, մեր համար Ռուսաստանը մեծ շուկա է։ Դա միանշանակ։ Պարզ է, որ լավ բանի չի բերի, եթե մենք հրաժարվենք Ռուսաստանից։ Ռուսական առևտրից, էլի, ոչ թե Ռուսաստանից։ Ռուսաստանի հետ առևտրը կարևոր է բոլորիս համար։ Պետք է մտածեն, էլի։ Ոսկե միջինը այսօր չի երևում, էլ որն է։ Ոսկե միջինը չկա, որ կանգնես այդ մի ուղղության վրա ու գնաս։ Երկու ուղղությամբ գնացողն էլ ասում են շաշ է։ Հիմա ոչ այնտեղից ձեռքաշել է, հրաժարվել է ձեռնատու, ոչ էլ այն կողմի վրա մեծ հույսեր կապել, այսօր դրությամբ մեծ հույսեր կապել հնարավոր չի։ Մեր համար շատ վատ է։ Եթե իմ բերքը չգնաց, իմ համար շատ վատ է։ Մեր հույսը մենակ Ռուսաստանն է, որ փակել են, վсё, մենք պրծանք։ Էս է, իմ գործը էս է, շոկ լնի, ինչ լնի, ես էսի 40 աստիճան շոկի տակ եմ եկել դզես մարգերը։ Ես հիվանդ մեր եմ պահում, երեք երեխա եմ պահում, ախպերս։ Երեկվա կլուբիկներն ինչ ելան, 5000-ից փոխարեն եկան գյուղ, ինչքան ծախս էին ներդրել այդ կլուբիկի վրա, աճեցրել էին, որ բարձենք այդ հասներ Ռուսաստան։ Հիմա այդ սաղ փչվավ էդի, դրա վարկերնով ա փակելու այդ մարդկանց։ Սրանք ասան այդ մարդիկ, պարտքեր տակ մնացին, նույնը բոլորի հետ է կատարվելու։ Այն որ խաղող արտադրում են, նրան վիճակ ինչ արելու է, սա խաղող ընդունելու ժամանակ է գալու, չեն ընդունել այդ խաղը, որտեղ մեր կոնյակը չի ընդունում, կայնացան, դե 40, ասես 40 կայնացան, թե չեն թողում հասնեն։ Հետ է գալու նորից Հայաստան, ուր ենք տանելու այդ կոնյակը, Ֆրանսիա, թե Եվրոպա ենք տանելու, Եվրոպա ընդունել է մեզնից այդ կոնյակը, չի ընդունելու։ Մեր ոչ մի ալկոհոլը չի ընդունել, իրանք մեզնից լավն ունեն։ Միայն սրանք ասում կլինի, գնաճը կբարձրանա, մարդու ապրելակերպը կվատանա, եթե ամիսը 5 կիլո միս էր առնում, այս անգամ կառնես 1 կիլո, եթե տարին երկու զույգ կոշիկ էր առնում, այս տարի այս անգամ կառնես ոչ մի զույգ։ Այն որ ասում է 10,000 ավելացրել եմ, սենց լավ կապրեք, 10,000 ավելացրել է, 40-50 հազար թանկացրել են։ Հիմա այդ 10,000 օգուտ տվել է թոշակառուին, չի տվել։ Տենց հեշտ չի։ Ես չգիտեմ, հիմա Եվրոպան կընդունի մեր ապրանքը, չի ընդունի, բայց Ռուսաստանի հետ մենք լավ էլ աշխատում էինք։ Ինձ թվում է կբացեն էլի, տենց չի մնա։ Առևտուրը կլինի։ Ես արտադրում եմ կարտոշկա, պամիդոր, բիբար, էլ ինչ ասեմ։ Լավ, այն մնացողն էլ չասեմ։ Ատան որ չթողեն դուրս էդ, հա, ես չեմ կարա դուրս տանեմ։ Այն տարողին էլ չեն թողում, որ դուրս տանեմ։ Մեր ապրանքը ոնց է ծախվելու։ Ես այդքան ծախս եմ արել, ես իմ ծախսը չեմ կարա հանեմ։ Բայց մինչև այսօր խի չէին մտնում Եվրոպայի շուկա։ Հո այսօր մտնեին Եվրոպայի շուկան, կոնյակը տանեին, արաղը տանեին, գինին տանեին, որ ես չեմ արտադրում, մեր մյուսներն են արտադրում։ Թող դրանց ապրանք էլ տանեին։ Ես վատ ձևով եմ տրամադրված, որ Ռուսաստանի շուկայից մենք դուրս գանք։ Շատ վատ տեսակետով։